հեղափոխություն, Հայ Աստվածների Օրենք, ամեն մի արձունի մեկ պատասխան։ Թավշյա հեղափոխությունը և Հայ Աստվածների Օրենքները, դրանք միմյանց հետ կապված են։ Այսօր Թավշյա հեղափոխություն չեր լինի, եթե մենք հայերս ընդհանրապես կատարենք ոչ թե քրիստոնեության, այլ Հայ Աստվածների Օրենքները և համապատասխան մարդկանց հանձնենք Աստծո դատաստանին։ Դրա համար դիտարկենք այսքանը, նախ Նիկոլի ծրագիրը, սայթերում շատ են գրում, որ Նիկոլին չէինք համակրել, Նիկոլը այսպես, Նիկոլը այնպես, մենք նույնպես Նիկոլին տեսնելով Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին մի քանի տարի առաջ, տասնյակ տարի առաջ, նույնպես Նիկոլի նկատմամբ վստահություն չունեինք, բայց մեզնից մի քանիսը նաև պնդում էին, որ չի կարող պատահի այդ ձայնը, այդ աշկերը ունեցողը նաև լինի սրիկա։ Եվ Նիկոլը այսօր իրեն արդարացրեց, այստեղ Նիկոլի հարցը չի, Նիկոլը ճիշտ է շատ մեծ գաղափարական և շատ ճկուն քայլ է կատարում, Նիկոլի քայլը անկարկանելի մինչ օրս, նա ուղակի գերազանցեց աշխարհում բոլոր տեսակի հեղափոխությունները և բոլոր երևույթները, բայց այստեղ նաև Նիկոլի հետ Հայ ազգը 30 տարի գտնվելով Լևոնյան, Նարիմանովյան այդ բանդայի հեսկողության տակ վերջապես պետք է մի օր պայթեր։ Եվ Նիկոլի ծրագիրը լավագույն ծրագիրն է հանդիսանում, որով նա կարողացավ անել այս ամենը։ Այստեղ ամենից մուգ գույնով ներկվածը սա ամբողջ հայ ժողովուրդն է, որոնք չունեն գործ կամ ունեն շատ այնպիսի գործեր, որ կախված չէ կառավարությունից կամ որևէ մեկից կախված չէ կամ իրենք իրենցով դրսի հայերի միջոցով պահում են իրենց գլուխը։ Հիմնականում պետք է դուրս գան այս մարդիկ, նրանք որքան էլ լինեն, նրանք ամենից շատն են, մոտավորապես մենք հաշվել ենք 1.5 միլիոն միայն նրանք են, եթե այս մարդիկ դուրս են գալիս, ապա այդ դեպքում Նիկոլի ծրագիրը լինում է գերազանցելի ծրագիր և Նարիմանովյան բանդան այլևս ոչինչ չի ունենում անել։ Սա ինտելիգենցիան է, այս մասը դրանք ինտելիգենցիան են, ովքեր են դրանք, բժիշկներ, գիտնականներ և այլն, նույնիսկ այդ խանութների աշխատողներ և այլն բոլորին միասին վերցրած, դրանք այդ մասան են, որոնք կազմում են 25%-ը մեր հանրապետության։ Որպիսի սրանք վստահ լինեն, այս մասը վստահ լինի, ապա պետք է այս ամենամեծ մասը դուրս գա, վստահություն ներշնչելով այս մասը նույնպես սրանց 90-80-90%-ը կմիանա ժողովրդին։ Իսկ եթե սրանք միացան ժողովրդին, արդեն Նարիմանովյան բանդային ոչինչ չի մնում անել։ Այստեղ մնում են նաև ՀԿԿ-ն, ՀԵԴ-ն, որոնք այստեղ նույնպես փոքր մաս չեն կազմում, 800,000 մարդ են Հայաստանով, մի նույնիսկ մեկ թալ լափամանից օգտվողներ, այլ ոչ թե շերեփներով և ավելի շատ, և այստեղ ոստիկաններն են, այս մասը ոստիկաններն են, եթե ոստիկանները տեսնեն, որ արդեն սրանք բոլորը միացել են, նրանք անհապաղ կմիանան ժողովրդին և սա մեկ օրվա հարց է։ Նիկոլի ծրագիրը այսքան երկար տևեց նրա համար, քանի որ ժողովրդի մեծ մասը, ինչպես մենք միշտ նշում ենք, տանը դիվան կշողները, առաջի հերթին դուք դուրս եկեք, դրանով ոչինչ չեք փոխում, մի քանի օր էլ մեկ կշի այդ դիվանը, քանի որ դուք կախված չեք ոչ ոքից, դուք կախված եք արտասահմանյան տրանսֆերներից և կախված եք միայն ինքներդ ձեզնից, ինչ-որ մի տեղից մի բան հայթայթելով։ Դրա համար այս մասան, եթե լրիվ դուրս է գալիս, ապա այս մասայի 90%-ը միանում է և ոստիկանության կեսը լրիվ բավական է, որ այս հարցերը լուծվի։ Նիկոլի ծրագիրը, դա կատարյալ ծրագիր է, նորից եմ կրկնում, և պարտվելու իրավունք չունի այս ծրագիրը, դրա համար այդ բոլորը պարտավոր եք, այս մասը պարտավոր եք դուրս գալ, և այս մասը կմիանա, բոլորը կմիանան ձեզ, բարձաստիճան, ոստիկաններ, զինվորականներ և այլն, բոլորը կմիանան ձեզ։
Այժմ նաև քննարկենք գործակալ Նարիմանով Սերժիկի, Մերժիկի ոճելակերպը, որպեսի հասկանաք, Նարիմանովը դա գագաթին է, որը ունի նաև տերեր, ունի նաև իրեն հրահանգներ տվողներ, այդ մասը նախորդ ֆիլմերում կարող եք նայել Օտար երկրյա, այստեղ Նարիմանովը առանձին պահում է ԱԱՑ-ն և ոստիկաններին, մլիցեքին, մենք այդպես ենք խոսում, հիմա այստեղ եթե ԱԱՑ-ն փորձի, այսինքն այնտեղի ցածաստիճանները, ապա ոստիկանների ցածաստիճաններով նրանց կճշի կամ հակառակը, քանի որ նրանք իրար հետ կապ չունեն, բոլորի կապը անմիջապես Նարիմանով Սերժի հետ է։ Նույնը ՀԿԿ ՀԵԴ-ը և Դոդի Գագոյի մոտ գտնվող այդ ոչ Նարիմանովին համակրող անդամները, թեկուս ՀԿԿ-ի, ՀԵԴ-ի և Ծառուկյան Դաշինքի, նրանք նույնպես վախի սարսափի մեջ են, քանի որ Նարիմանովյան բանդան, Սերժը, ԱԱՑ-ի կոմից մարդ կուղարկի, այդ ՀԿԿ-ականներին կփակի, կամ ՀԵԴ-ին, կամ Ծառուկյան Դաշինքին, Դոդին, եթե ԱԱՑ-ն միանա ժողովրդին, ապա միլիցիաների միջոցով այս բոլորին նույնպես կճնշի։ Սրանք նույնպես, սրանց մի մասը ստրուկներ են, որոնք կարող են դուրս գալ, եթե ամենից կարևոր մասան տանը նստածները, այս սրանք կարողանան դուրս գալ։ Հետագան դիտարկենք, եթե մենք դիտարկենք ԱԱՑ-ն և ոստիկանները, գեներալներ մի քանի հոգի, գնդապետներ մի 30, մայորներ 70 և այլն, ապա զինվորները ընդհանուր քանակը կազմում է 28,000, եթե 28,000-ից գոնե 10-12,000-ը միանում է ժողովրդին, դա արդեն Նարիմանովին ոչինչ չի մնում անել, քան ձեռքերը վեր գնալ կոշ և հանձնվել։ Այստեղ սրանք նույնպես պետք է լավ հասկանան, արդեն մնացել է այստեղ 1.5 միլիոն ժողովրդից, մնացել է որպիսի միանան մոտավորապես դրա մի 30%-ը, քանի որ տատիկներ, պապիկներ, հայրիկներ, մայրիկներ դեռ կասկածում են այս ամենի մեջ, տանկեր կբերի Նարիմանովը և այլն, աշխարհը քնած չէ, որ Նարիմանովը նաև տանկեր բերի, դրա համար բոլորը պարտավոր են դուրս գալ, այստեղ այս մասայի մեջ են մտնում ապրիլյան պատերազմի զոհվածների, վիրավորների ընտանիքները, բարեկամները, որոնք մի 7,000 մարդ կարող են կազմել, կրվողները, նրանց ընտանիքները, բանակ գնացած եկածները, նրանց ընտանիքները, ովքեր պետք է բանակ գնան նրանց ընտանիքները, ոստիկանների ընտանիքները, ոստիկանների քույր եղբայրները կարող են դուրս գալ և իրենց եղբորը ասել դե կրակիր իմ վրա կամ այդ վահանը դիր իմ դեմը և այլն։ Հիմնական այս մասամբ պետք է այսօր վաղը անպայման դուրս գա, իսկ այս մնացածի մեծ մասը արդեն կմիանա ժողովրդին։ Այստեղ այսօր արդեն կատարվել է, բայց այս ֆիլմը շուտ էր պատրաստվել, մի քիչ ձևափոխում ենք, բժիշկները և շտապօգնությունը, բժիշկների հիմնական մասը պետք է կատարի ժողովրդի բուժում, իսկ Նարիմանովի ծառայած ոչ մեկի համար բուժում չպետք է կատարի, որ նրանք հասկանան, որ Նարիմանովին լքել են նաև այդ մարդիկ, կան կապի միջոցների մարդիկ, հիմնականում այդ ծառայությունները, նրանք պետք է նաև գաղտնալսեն Նարիմանովյան և այլ սադրիչների զրույցները և ժողովրդի մեջ տարածեն, ժողովրդի մեջ տարածեն։ Այժմ դիտարկենք այս երեք տականք խայտառակությունը, որը հայ ժողովրդի գլխին 93 թվականից բերվեց Արցախից, ԿԳԲ-ի 4 դասանի կրթությամբ, հոգեկան հիվանդ և պազի շոֆեր, սրանք ընդհանրապես իրավունք չունեին, երբ արտասահմանում ցուցադրում էին այս ոչխարին որպես Հայաստանի այն ժամանակ նախագահ, ես անմիջապես ալիքը փորձում էի փոխել, որպիսի մարդիկ չտեսնեն, որ այսպիսի ոչխար ոնց կարող է ամենահնադայրյան ազգի հայ ժողովրդի ղեկավարը լինել, քանի որ ոչ միայն ոչխար է, այլև տականք, լրտես, քենոտ
և անբարոյական լակոտ։ Եվ մենք այսօր աշխարհին ներկայանում ենք, որ այս պոռնիկին մենք ինքներս ստիպված համակերպվել ենք, քանի որ նա զավթել է, և այսօր արդեն անհարմար է մեզ հայերիս, քանի որ սա արդեն վերջն է, ոչ միայն իրենց վերջն է, այլ կարող է նաև հայ ժողովրդի վերջը լինել, քանի որ այս սրիկան Հայաստանը հասցրել է այդ վիճակին։ Եվ բացի դա, այս սրիկայից 7 միլիարդ Հայաստանից գողացած գումարները լումա-լումա պետք է հետ վերադարձնի Հայաստանին, և դրանով անմիջապես զենք և նորագույն տեխնոլոգիաներ պետք է գումվեն։ Նույն, եթե մենք դիտում ենք այստեղ, սրանց մի մասը ահու սարսափի մեջ են, մի մասը ստիպված են համաձայնվել, մի մասն էլ սիրել են այդ լափամանին մոտ լինել, չհասկանալով աշխարհի տարածաշրջանի իրավիճակը, միայն ապրիլյան պատերազմը բացահայտեց դա, բայց արդեն ուշ է, նրանք կենքել են Նարիմանովի հետ պայմանագիր, լափամանից մի փոքր ուտելու և լինելու ծառահավիտյան։ Եվ այսօր սրանք նույնպես, սրանց մի մասը նույնպես հետ կկանգնի Նարիմանովյան բանդայից, եթե կրկնում եմ ժողովրդի հիմնական մասը միանը, իսկ սրանց մասին սիրելի հայրենակիցներ, արտասահմանյան դաշնակներ, բոլորը դուրս եկեք այդ կեղծ կազմակերպությունից, դա կուսակցություն չէ, դա ջհուդական կազմակերպություն է, Հայաստանը 15 թվականին նրանց օգնությամբ ներսից քայքայեցին Հայաստանը, տեղի ունեցավ ցեղասպանություն, որը նույնը կարող է կրկնվել այսօր, և սրանք բոլորը ջհուդական այդ կազմակերպության սրիկաներն են։ Ծառուկյան դաշինքի մեջ կան նաև ազնիվ մարդիկ, որոնք կարող են դուրս գալ և որոնք կարող են չհամակերպվել դրան, բայց նորից եմ կրկնում, քանի որ Ծառուկյանը Նարիմանովի մի ճյուղն է, նաև դրանից եմ վախենում, դրա համար մարդիկ սպասում են այն քայլին, որ ժողովրդի հիմնական մասը պետք է կատարի այդ քայլը։ Եվ այստեղ, եթե ուզում եք ճշմարտությունը իմանալ, թաթարի և ռսի խառնուրդ այս սրիկան, որին մի քանիսը նույնպես նաև գովաբանում են որպես լավ ղեկավար, նա լավ ղեկավար չի կարող լինել, նա Հայաստանը քանդող և Նարիմանովից ավելի խելացի լինելով այդ ոստիկանական գործողությունները բոլորը կատարել էինք։ Մենք իրավունք չունենք ունենալու այսպիսի հարուստներ կամ լիսկայի նման, որը ազգությամբ թուրք է, Զանգեզուրը Նարիմանովը հանձնել էր նրան, իսկ Զանգեզուրը այսօր գտնվում է կատաստրոֆիկ իրավիճակում, մենք անհապաղ պետք է զարգացնենք և բնակեցնենք Զանգեզուրը։ Գեներալներ կամ բանակում ծառայողներ, Բադասյանը պարզ ասեց, «Ղազի և հավի գողը, որը հայկական այբուբենի տարերից գոնը, եթե 4-ը ճանաչի, կարողանա գրել, ինչպես կարող է նման տականքը, նման անգրագետը լինել գեներալ»։ Լավ, անգրագետ մարդկանց մեջ նույնպես կային հերոսներ, հերոս կարող ենք տալ, բայց որպիսի գեներալի կոչում ստանա, գեներալը դա արդեն զինվորական պարտականություն է, որ նա պետք է պատրաստ լինի նրան, սա իրանք չուներ դա ստանալ։ Այս օրերին դուրս է եկել նաև Շմայսը և Լվիկը կիսաննորմալ Նարիմանովին պաշտպանելու, ինչպես նաև կիլլեր գեներալ իբր Սարոյանը։ Այս բոլորը այս ամենից հետո պետք է վերանան, քանի որ նրանք իրավունք չունեն հայ կոչվելու, և քանի որ հայեր չեն, Շմայսը նույնպես թուրք է, ինչպես Լիսկան, և այս սրիկան նույնպես կիսը անգրագետ իր վիճակով միայն կարող են լինել եֆրեյտորներ, կոչումները նրանց բարձրագույն, և դրանով կարող են հպարտանալ, որ նրանք եֆրեյտոր են, ուրիշ ոչինչ չեն կարող լինել։ Իսկ այժմ արտասահմանի հայերին, սելի արտասահմանյան հայ միլիոնատերեր և միլիարդատերեր, որոնց բոլորն էլ ճանաչում են, ուրեմը Հրանուշ հոպարին կարողանում էիք փող ուղարկել 13 միլիոն
տարեկան կամ այն կաթողիկոս կոչված տականքին 5 միլիոնանոց գավազան նվիրել, իսկ հայ ժողովուրդը այսօր գտնվում է ապրելու և մահվան կռվի մեջ, միայն սովորական հայերն են գումար հավաքում և արտասահմանից ուղարկում հայերին, իսկ հայ միլիոնատերերը և միլիարդատերերը լուռ են։ Դրանից հետո, եթե դուք պետք է գաք Հայաստան ներդրում անեք, թքած ձեր առած ներդրումի վրա, դա կարող է անել նույնպես չինացին, կորեացին, ճապոնացին և այլն։ Դուք դրանից հետո Հայաստանին պետք չէ, քանի որ դուք պետք էիք միայն Նարիմանովյան բանդային, Հրանուշ Հոպարի և այս կառավարությունը։ Այժմ ամենահիմնական հարցը. Հայերը միշտ ներկայացնում են այս նկարները հայ աստվածներ։ Այո, հայերը ունեցել են աստվածներ, որոնք կոչվել են նաև արքայից արքա։ 27 աստղային տարիները, դա նշանակում է 2,700,000 տարի, նրանք երկիր մոլորակում կարողացել են հայերի աստվածները ստեղծել նորմալ կարգավիճակ և կառավարել երկիր մոլորակը։ Եվ Հայաստանի իրական տարածությունը եղել է սա, եթե դուք լինեք Եվրոպայում, Աղանստանում, Պակիստանում, թե Կիրգիստանում, թե այս մասերում, թե Պաղիստենում, թե Իզրայելում, ապա դուք կտեսնեք ստորերկրյա թունելներ, որոնք բերում են Հայաստան, հայկական լեռնաշխարհ։ Ինչն է պատճառը։ Թագավորություններ եղել են այստեղ, բայց հիմնական թագավորությունը դա բոլորի համար եղել է անհայտ, դրա համար նրանք կոչվել են աստվածներ, նրանք այն բարձրագույն մարդիկն են հայ ազգի եղել, որոնք կարողացել են ղեկավարել և հասկանալ ճիշտ ճանապարհը մարդկանց տանելու։ Իսկ եթե դուք երկնքում եք աստված փնտրում Քրիստոսին և այլն, դրանք բոլորը խաբեություններ են։ Լավ, դա թողնենք մի կողմ, ասենք առաջ, քանի որ ձեզ պետք է հասկանալ այս մոմենտը։ Եվ ստորերկրյա թունելներով նրանք ուսումնասիրել են բոլորը, որևէ մի տեղ տեսել են ոչ համարժեք ղեկավարում կամ ենթարկություն աստվածների օրենքներին, նրանք անմիջապես ստեղծել են դատարանը, սա հայ աստվածների դատարան է, արքաների արքաներ, և արքաների արքա տիտղոսը Տիգրան Մեծը կամ Պարսիկները կամ այլ երկրներ, Եգիպտոս, Մակեդոնացի և այլն, որ դա հայտարարում են, դա այդպես չէ, աստվածների արքաների արքաները, դրանք եղել են ծպտյալ մարդիկ, որոնք եղել են շատ խելացի, շատ կազմակերված, և նրանք են կատարել դատավարությունը, նույնիսկ թագավորներ, օրինակի համար Արայի, սա արաբական թերակղզիչ է, Արայի թերակղզում, եթե այս մասը եղել է ինչ-որ թագավորություն և թագավորը լավ չի կառավարել երկիրը, ապա նրան ընտանյոք հանդերձ ոչնչացրել են։ Դրա համար սա կոչում է դատարան, սա Աստծո դատաստանն է, նրանք և այս արձանները կառուցել են նրա համար, որ հետագայում մեզ հայերիս բացատրվի նաև, որ առանց Աստծո դատաստանի չկա երկրի զարգացում, ինչպես Հովհաննես Թումանյանն է հասկացել, նշեց, մենք ներսից ենք փտած, պետք է ներսից մաքրվել, ինչպես Գարեգին Նշտեն է ասում, բոլոր ազգերի մեջ էլ կան տականքներ, բայց հայի տականքը անգերազանցել է, նույնպես հայ աստվածները։ Եթե մենք վերցնենք այդպես, ապա առաջինը եղել է Խոփը, որը եղել է երկրորդ աստղային տարում, և դրանից հետո վերջինը, որին մենք ընդունում ենք իբր առաջինը, Միհրը, Հայկը, Անահիտը և այլն։ Բայց այստեղ ինչու է արձանների քանակը 9։ Աստվածները 5 են, նրանք պետք է լինեն կենթիվ, և նրանց երկու կողմում և արծիվն է և առույցը։
Հայկական լեռնաշխարհում այդ ժամանակ եղել են շատ խելացի, շատ ուժեղ առույցներ և արծիվներ. Արծիվները նույնիսկ հասկացել են, ցուցադրելով մարդու դեմքը թե որն է, հեռվից հեռու նույնպես հարձակվել և ոչնչացրել են, միևնույն ժամանակ իրենք ոչնչանալով ոչնչացել են օրինակի համար տվյալ թագավորին. Այ հենց սա կոչում է Աստծո դատաստան։ Եվ այդ արծիվներին մեկ անգամ ցուցադրելով, քանի որ արծիվը շատ հեռվից կարողանում է դիտել մարդու դեմքը, դրանից հետո նրան հրահանգ են տվել աստվածները և նա ոչնչացրել է այդ մարդուն։ Իսկ Աստծո դատաստանին բերել են նաև մարդիկ, գողերին ձեռքն են կտրել, որը հիմա իբրանում են տարբեր երկրներում, դա Հայ Աստվածների օրենքն է։ Տեսնող սուտ խոսողին աչքերն են հանել, լսող սուտ խոսողին լսողությունն են ոչնչացրել, սրիկայի ոտքերն են կտրել, որպեսի չկարողանա շարժվել, իսկ ընդհանրապես դավադրություն կազմակերպողին կամ այլ մարդկանց, թեկուս իրեն ծառաներին, անբարեկիրտ վերաբերողներին, ընտանյոք հանդերձ ոչնչացել են, քանի որ դա արդեն աղբակույտ է, և այդ աղբակույտը չի կարող լինել դրանից հետո լավագույն կամ նորմալ վիճակում։ Դրա համար այսօր Նիկոլի կամ այս շարժման համար խոսեմ, այժմյան Նարիմոնովյան Հայաստանը ավելի լավ վիճակի է, քան եթե հեղափոխությունը կհաղթանակի, որը համոզված եմ կհաղթանակի դրանից հետո։ Եթե հեղափոխության հաղթանակից հետո այս տականքները չպետք է ստանան համարժեք պատասխան Հայ Աստվածների, և Նիկոլը կամ ժամանակավոր կառավարությունը պետք է գնա նրանց այդ փողզիչումների, ապա Հայաստանը կգտնվի ավելի տերրորիստական, ավելի վատ իրավիճակում։ Սա ասում եմ նրա համար, որպեսզի իմանաք հետագայում։ Եվ եթե դիտարկում եք այս արծավը Հայ Աստվածների, և նրանց այդ քարանձավները, որոնք փորվել են ամբողջ Եվրասիայով, կարելի ասել Եվրասիայի կեսով մեկ, նրանց բարձությունը եղել է 2.5 մետր, որպիսի արքաները իրենց նաև թագերով կարողանան այդտեղ անցնել, նույնը այդտեղով անցել են առույցները, նրանց պահապանները ամեն մեկը ունեցել է 2-ից 4-ը, իսկ արծիվները այդ ամենը հսկել են դրսից, շատ խելացի կենդանիներ։ Եվ այստեղ ներկայացված այս տեսարանը, այս արծանը, արծանների կարելի ասել խումբը, դա Աստվածների դատաստանն է, նրանք այստեղ նստած են, և ներքևում պետք է լիներ նաև մեկ արծան, որի դատաստանն են նրանք կատարում։ Եվ եթե մենք այս հեղափոխությունը հաղթելուց հետո Աստվածների դատաստան չկատարենք այս սրիկաների նկատմամբ, ապա Հայաստանը կգտնվի ավելի վատ վիճակում։ Դրա համար սիրելի ժողովուրդ, մեկ գնա քծնանքների, մեկ գնա հարմարվողականության, որը այդ հարմարվողականությունը բերեց նրան, որ այս լկտի, բար չեմ գտնում ասելու, նույնիսկ անասունը ավելի լավ պատիվ ունի, քան այս ոչխարը և սրա խաղերին այսօր ամբողջ 10 միլիոն հայ ժողովուրդը դուրս է եկել, որ այս պոռնիկը խաղ է խաղում, նրա խաղում այնպես խաղակ, որ ինքը տապալվի ոչ թե մենք։ Անհարմար է հայերի սրանից հետո նման մարդկանց դնել։ Հայաստանում ընդհանրապես ընտրություն պետք է չլինի, պետք է լինի միայն ազգի նվիրյալների բանակ, որը պետք է նշանակի
խելացի մարդկանց գործի և դրանից հետո հսկվի դրանք, ԱԱՑ-ն դա պետք է լինի գաղտնի ծառայություն, որը պետք է հսկի, եթե լավ չեն կատարում, ոչնչացվի, նորին բերվի, որպեսի կատարի, և Նարիմանովյան տականքները չկարողանան ամբողջ ցեղով գրավել երկիրը։ Այս մասին հետագայում կխոսենք, թե ինչպիսի կառավարում պետք է լինի, բայց Հայաստանին այսօր պետք է ազատվել այս տականքից, և այս տականքից ազատվելու միակ ճանապարհը, նորից եմ կրկնում, սիրելի ժողովուրդ, դուք եք, որպեսզի այս տանը նստածներդ մեծ մասը դուրս գաք, այդ դեպքում բոլորը կմիանան ձեզ, և ինձ թվում է այսօր վաղը այս հարցը արդեն պատված պետք է լինի։